Երևանի ավականում մայիսի 25-ին գումարված հերթական նիստին հաջորդած արտահերտ նիստում ավականին քննարկել և հավանություն է տվել Ծիծեռնակաբերդի խճուղուն հարող Հրազդան մարզադաշտի հարակից արևմտյան տարածքում ԽՍՀՄ չեմպիոն և ԽՍՀՄ գավաթակիր հռչակված լեգենդար Արարատ 73 ֆուտբոլային թիմին նվիրված արձանախումբը տեղադրելու մասին որոշման նախագծին։ Արարատ 73 ֆուտբոլային թիմին նվիրված արձանախմբի հեղինակն է քանդակագործ Վլադիմիր Անտաշյանը։ Արտահերտ նիստում ավականին քննարկել և հաստատել է նաև մայրաքաղաքի Տիգրան Պետրոսյան փողոցի վերջնամասից դեպի Դավթաշենի երկրորդ թաղամաստանող ճանապարհի լայնացման և բարեկարգման աշխատանքների ծրագիրը։ Ծրագրի իրականացման արդյունքում հնարավորություն կընձեռվի Դավթաշենի երկրորդ թաղամասի վերին հատվածից դեպի Եղվարդի խճուղի և Տիգրան Պետրոսյան փողոստանող տարածքը դարձնել ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ճանապարհային հանգույց։ Ճանապարհի լայնացման և բարեկարգման աշխատանքների շրջանակներում նախատեսվում է նաև ինժեներական և ենթակառուցվածքային համակարգերի վերակառուցում։ Ավական ու արտահերտ նիստին հաջորդել է հարց ու պատասխանը, որի շրջանակում Երևանի քաղաքապետն ու աշխատակազմի ստորաբաժանումների ղեկավարները պատասխանել են ավական ու անդամների հարցերին։